Նաձորշ Դիլիջան ավտոճանապարհի ձախ մասում հատվել է թվով 12 կեչի ծառեր։ Ոստիկանության Գուգարքի բաժնի հերթապահ մասում նշվածահազանգը ստացվել է մարտի 9-ին ժամը 17-ին։ Գուգարքի անտարտնտեսության խնձորուտի անտարպետության անտարապետը շրջայցի ընթացքում պարզել է, որ հատվել են տարբեր տրամաչափի կեչի ծառեր և զանգահարել ոստիկանություն։ Վերջինները շտապել են դեպքի վայր։ Անձը պարզ չէ, այդ ուղությամբ ձեռնարկվել է բոլոր միջոցառումները, որպեսզի հայտնաբերենք հատուկ անձին։ Հայտնաբերելուց հետո արդեն կպարզվի նա պատասխանատվության հարցի լուծումը։ Ապօրինի հատված տարածքին ժամանել նաև բնապահպանական տեսչության մասնագետները, կատարել ուսումնասիրություններ, չափագրումներ, կկազմեն եզրակացություն, կպարզեն հասցված վնասի չափը։ Կեչին որպես վառելիք պահանջարկ չունի, նշում են մասնագետները։ Կեչին հիմնականում օգտագործվում է որպես շինափայտ, շատ քիչ հավանական է, որ նա որպես վառելիք օգտագործելու համար հատված լինի, այնուամենայնիվ քննությունը կպարզի, թե ինչ նպատակ է հետապնդել այս ապօրինի հատումը։ Ապօրինի ծառահատումների դեպքեր գրանցվում են ոստիկանության Գուգարքի բաժնում։ Սոճիների հատումը այս տարվա վերջին գրանցված դեպքն է, հատում են տարբեր ծավալներով, տարբեր նպատակներով ու տարբեր անտարպետություններում։ Ընդհանուր ծավալներով եւ ասեմ տարբեր են, 2-3 խորանարդ մետր ծավալով տարբեր ծառատեսակներ կա եւ բոխի։ Վերջերս մի քանի օր առաջ արձանագրվեց, նաեւ հայտնաբերվեց Լեռնապատ գյուղում նույնպես ծառահատում կան, եղել են, դա ոչ մեկը չի կարող բացառել։ Անօրինական հատումները կատարող անձանց ինքնությունը մեծամասամբ բացահայտվում է ոստիկանության կողմից, հանցագործները պատժվում են քրեական կամ վարչական պատասխանատվությունների ենթարկվելով։ Նույն ճակատագիրը սպասվում է նաև կեչիների անօրինական հատումներ կատարող անձանց, երբ ոստիկանությունը պարզի նրանց ինքնությունը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։